կարարատի իրացրած անկյունային է փոխանցում դուգանային հրաապարակ վտանգավոր է արված եւ բացվում է խաղի հաշիվը այս մեկը արդեն կարողացավ եզրափակել Ռուդիկ Մկրտչյանը երրորդ գոլը խփեց ընթացիկ առաջնությունում շատ լավ փոխանցում հետևեց Էդգար Մալաքյանի կողմից կարծում եմ սա տնային աշխատանք էր ուղղակի անակնկալի բերեց Նոայի ֆուտբոլիստերին ու դարպասապային Ռուդիկ Մկրտչյանը կարողացավ ձեռնունային թողնել հյուրերի ֆուտբոլիստերին ահա գրնապատկերը Էդգար Մկրտչյանի փոխանցումը եւ Ռուդիկ Մկրտչյանի բարեհաջող եզրափակումը հսկողության տակ էին նրա իր Մկոյանը եւ Հայկ Իշխանյանը Ամարա Տրաուրը Սերոբ Գալստյան ասավ գնդակին Գալստյանը իսկ ինչ էր սա ձեռքով խաղել եւ 11 մետրանոց աննեղ իրավիճակում սխալվեց Նոայի ֆուտբոլիստը Սերոբ Գալստյանի փոխանցումը չստացվեց սակայն սայթակեց Նեբենեզեր Պրինցը Ողե գոլային փոխանցմանը նաև գոլ ավելացնել Սուլեց Մրցավարը Մալաքյան արված եւ գնդակը դարպասում է 2-0 62-րդ րոպեին Արարատը շահավետ առավելություն է ստանում Նովայի նկատմամբ 2-0 Էդգար Մալաքյանը իջ գոլային փոխանցմանը նաև գոլ է ավելացնում եւ տեսնենք Նոան ինչպես փորձի դուրս գալ այս ծանր իրավիճակից Ալեքսանդր Պետրոսյանի գլխավորությամբ երկրորդ խաղում մեջ Արարատը առնվազն 2 գոլ է խփել Այո Պրինցը ձեռքով էր խաղացել եթե ձերքով չհպվել երկակին միանշանակ Էդգար Մալաքյանը կհասներ բայց ես կկարծեմ նշեմ շատ ուղեղ իրավիճակում սխալվեց Նոայի ֆուտբոլիստը փորձում էր հեռացնել գնդակը սակայն սայթակեց ու անկախ իր կամքից խախտեց կանոնները եւս մեկ անգամ տեսնենք Մալաքյանին իրացրած 11 մետրանոց անկյունայինը փոխանցում դուգանային հրաապարակ Կարեն Մուրադյանը բոլորից բարձր ցատկեց բայց չկարողացավ հասնել գնդակին շարունակվում է Նոայի գրոհը Ռուբեն Տիգրան Եսայան առաքում է գնդակը տուգանային հրաապարակ վտանգավոր է եւ գնդակը հայտնվում է դարպասում գրճատում է Աշվի տարբերությունը Նոան շատ հետաքրքիր գոլ էր Արտյոմ Պոտապովը քիչ էր մնում փրկեր իր թիմին սակայն չկարողացավ Կարեն Մուրադյանը անդադար փորձում էր Կարեն Մուրադյանը առաջին խաղակեցում է լարված կատարեց մրցակցի դարպասի ուղությամբ 1-2 փորձեր կար հարվածի սակայն չէր կարողանում գոլ խփել ի վերջո Ռուբեն Տիգրան Եսայանի կատարած փոխանցումը եզրափակեց շատ ուժեղ հարված ստացվեց եւ Արտյոմ Պոտապովին այստեղ դրանք չեն կարող որովհետեւ իրոք բավականին բարդ դիրքից բավականին բարդ հարված կատարեց Լևոն Վարդանյանը ոչ թե Կարեն Մուրադյանը